Հարգելի բարեկամներ, արտակարգ տեղեկությունը հայտնվել, որը այս պահին պայթեցնում է ամբողջ համացանցը։ Հայացքի մեծ բարեկամ Կոստանդին Զատուլինը բացառիկ մանրամասներ է ներկայացրել, պատմելով, թե ինչ է կատարվել Լաչինում և ինչ է սպասվում առաջիկա շատ կարճ ժամանակատվացի ընթացքում։ Հայերը իսկապես փայլել են այն, ինչի մասին հայտել է Զատուլինը, չէր սպասում ոչ ոք, իսկ տեղեկությունը Ադրբեջանում մեծ դժգոհություն և բողոք է առաջացրել։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում հայազգի մեծ բարեկամ Կոստանդին Զատուլինի իսկապես բացառիկ մանրամասները կապված Լաչինի միջազգում տեղի ունեցածի հետ։ Թշնամին ծնկի է եկել։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, Կոստանդին Զատուլինը ասել է հետևյալը։ Արդեն տևական ժամանակ է, ինչ Ադրբեջանի Հանրապետությունը իր նախագահ Իլհամ Ալիևի ուղիղ կարգադրությամբ և պահանջով շրջափակել և մեկուսացրել է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետությանը կապող միակ միջանցքը՝ Լաչինը, ավելի ճիշտ Բերձորը։ Գիտեք, մինչ իմ հատուկ աղբյուրների ստացված գաղտնի տեղեկությունները հրապարակելը, ես ցանկանում եմ հիշեցնել նախագահ Ալիևին և առհասարակ զարմանքս հայտնել այն բանի հետ կապված, որ Ադրբեջանը ոչ միայն մարդկային և հումանիտար տեսանկյունից իրավունք չուներ նման կոպիտ սխալ աներ, այլ Ադրբեջանի նախագահը պարզապես պարտավորված է պահել այդ պայմանավորվածությունները։ Բոլորն էլ գիտեն իմ վերաբերմունքը Հայաստանի վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանի հանդեպ, դրանք այդքան էլ լավը ու դրականը չեն, բայց այդուհանդերձ հանուն ճշմարտության ես պետք է ասեմ, որ վերջինս օրերս կատարեց մի իսկապես կարևոր ու շեշտակի հայտարարություն, այն է, որ իհեճուկս Ադրբեջանի նախագահային հայտարարություններին, որ Լեռնային Ղարաբաղ առհասարակ չպետք է գոյություն ունենա նման տերմին, Փաշինյանը հիշեցրեց, որ հենց Ալիևն է ստորագրել Լեռնային Ղարաբաղ անվանումը և բառերը պարունակող փաստաթղթի տակ։ Բացի այդ, հիշեցրեց, որ Ադրբեջանը պարտավորվել է չխափանել միջանցքի աշխատանքը, ինչը ցավոք մենք չենք տեսնում։ Սիրելի հայեր, ես ուզում եմ ձեզ ներկայացնել իմ աղբյուրների կողմից ստացված տեղեկությունը, ըստ որի իսկապես շատ շուտով սպասվում է արտակարգ նորություն։ Պարզվել է, որ հաշվի առնելով Ռուսաստանի Դաշնության այժմ միան ներքաղաքական շատ ծանր իրավիճակը և այն հանգամանքը, որ Ռուսաստանը շատ լավ տեսնում ու հասկանում է, թե ինչ է սպասվում իրեն ոչ հեռավոր անցյալում, եթե շարունակի նման չկերտավորացված բարեկամական հարաբերություններ ունենա Թուրքիա և Ադրբեջանի հետ, անտեսելով իր ռազմավարական դաշնակից Հայաստանի շահերը, ապա նա կհայտնվի իսկապես շատ դժվար ու խրթին իրավիճակում։ Ռուսաստանը վերջնականապես կկորցնի իր դիրքը տարածաշրջանում, նրան կհեռացնեն Կովկասից, իսկ այս տարածաշրջանում Ռուսաստանին պահում է բացառապես Հայաստանը, ու եթե լուծվի Լեռնային Ղարաբաղի խնդիրը, ապա Ռուսաստանի կարիք այլևս չէ լինի, ինչին որ ձգտում են նաև ադրբեջանցիները։ Եվ ըստ իմ ունեցած տեղեկությունների, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է շատ մոտ ապագայում շատ լուրջ պահանջով հանդես գալ ուղված Ադրբեջանին, որպեսի վերջիններս շատ արագ լուծեն միջանցքի հարցը։ Հակառակ դեպքում հայերը ընդունակ են իրենց ուժերով ծնկի բերելու հակառակորդի ուժերը, և ցանկանում եմ ասել, որ Ռուսաստանը այս ամենը ոչ թե անելու է, այսպես ասած, հայ ժողովրդի գեղեցիկ աչքերի համար, այլ նա տեսնում է, որ իսկապես կորցնում է իր դիրքը տարածաշրջանում, հետևաբար ես հորդորում եմ բարեկամ հայ ազգին չոգևորվել այս տեղեկությամբ, առավել ևս, որ այն դեռևս 100%-անոց չէ, ու ի վերջո չպետք է մոռանանք Ռուսաստանի Դաշնության
վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Այո, ես ներկայացնում եմ հենց Ռուսաստանի շահերը, բայց բոլորն էլ գիտեն, թե ես ինչ հարաբերություններ ունեմ հայ ժողովրդի հետ։ Այն ժողովրդի, ով երկար տարիներ իսկապես հավատարմորեն ծառայել է Ռուսաստանին, եւ այս բառը, որ անվանվում է ծառայել, Ռուսաստանը կարող է ընկալել երկու իմաստով էլ. Առաջինը որպես դաշնակից, որպես ընկեր, իսկ երկրորդը, որ Հայաստանը պարզապես սպասարկել է Ռուսաստանի շահերը ստորադասելով իր սեփականը, ու համոզված են, որ ժամանակն է, որ Հայաստանը էլ ավելի բարձր ու պահանջկոտ դիրքից հանդես գա, ստիպելով Ռուսաստանի Դաշնությանը, որ վերջինս սթափվի։ Անկեղծ լինելու համար պետք է ասեմ, որ հիմա այս հորդորներն ու խորհուրդները նրա համար չեն, որ վարկաբեկեմ Ռուսաստանի Դաշնությունը, ամենևին ոչ, ես իսկապես հարգում ու գնահատում եմ այն ջանքերը, որ գործադրում է Ռուսաստանը տարածաշրջանում խաղաղություն ապահովելու համար, բայց համարում եմ, որ դա շատ քիչ է և պետք է առաջնահերթ սպասարկվեն հայկական շահերը, իսկ պատճառը այն է, որ ես նման առաջին հայացքից տարօրինակ հորդորով եմ հանդես գալի, դա այն է, որ շատ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանը արդեն իսկ կարծես թե ամբողջությամբ տարվելով ուկրաինական պատերազմում և հայտնվելով այդ ճահճում, մոռանում է, որ այլ տեղերից վտանգը նույնպես կարող է գալ։ Իսկ եթե Ռուսաստանը կորցնի Հայաստանը, ապա համոզված եմ, որ թե Թուրքիան և թե Ադրբեջանը աստիճանաբար կսկսեն այլ տարածքների հավակնություններ ունենալ, առավել ևս, որ Թուրքիան այսօր ունի այդպիսի հնարավորություն և Ռուսաստանին օգտագործելով փորձում է իր սեփական աշխարհաքաղաքական քարտեզը գծել, ինչին դժբախտաբար չի դիմադրում Ռուսաստանի Դաշնությունը։ Հետևաբար այսպես շարունակվելու դեպքում ես որպես քաղաքագետ, որպես հայ ժողովրդի լավ բարեկամ և Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, հայրենասեր քաղաքացի, համոզված եմ, որ Ռուսաստանի փորձությունը, որքան էլ որ տարօրինակ հնչի, կայանում է Հայաստանի հետ իսկապես դաշնակցային հարաբերություններ պահպանելը և ունենալը։ Եվ այո, դաշնակցային, քանզի ես իսկապես զարմանքով եմ նայում Իսրայելի և ԱՄՆ-ի հարաբերություններին և ցանկանում եմ, որպեսզի Ռուսաստանը Հայաստանին դիտարկի հենց նույն ձևով, իսկ ձևով, որ ԱՄՆ-ն է դիտարկում Իսրայելին, և իսկապես մենք պետք է շատ լավ հասկանանք, որ հայ ժողովուրդը դա այն եզակի ազգն է, որ այդ ամբողջ տարածաշրջանում երկար տարիներ նվիրված է եղել մեզ, ու եթե մենք ամբողջությամբ հուսախապանենք նրանց, ապա համոզված եմ, որ լուսավոր ապագա Ռուսաստանին չի սպասվում։